տևական ժամանակ է, որ կոնյակ եւ գինի արտադրող հայկական ընկերությունների մեքենաները արգելափակված են Վրաստանի մաքսային տարածքում։ Այս իրավիճակը ինչպես է անդրադառնում ընկերության աշխատանքի բնականոն ընթացքի վրա։ Շատ վատ է ընթանում, քանի որ մենք էլ ենք դառնում գործազուրկ։ Դրա համար մենք պահանջում ենք, որ կարողանա մեր արտադրանքը դուրս գա, ոչ թե պահեն ինչ որ մաքսատանը։ Մենք տուժվում ենք, բոլորն էլ տուժվում են, իհարկե։ Յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր աշխատող ընտանիք ա պահում, կարողանում է այդ ընտանիքը հացից զրկվել, կոպիտ ասած։ Դրա համար խնդրում ենք եւ պահանջում ենք, որ բաց թողեն մեր արտադրանքը, գնան իրենց կետերը։ Այսինքն շարունակելու դեպքում հնարավոր է, օրինակ, ընկերությունում կրճատումներ լինեն, աշխատատեղեր կրճատվեն։ Եթե շարունակվի, իհարկե, բոլորս էլ գործազուրկ ենք լինում։ Եվ որ ընկերությունն է այս պահին խնդրի առաջ կանգնած, որ ընկերություն եք ներկայացնում։ Պռոշյանի կոնյակի գործարան։